Դե ակնհայտ է, էլի որ ուզում եք ամեն ինչ անեք, որ Հայաստանին ներքաշեք պատերազմի մեջ, խաղապահներին բերեք, հետո գաք ասեք նախկին իշխանությունները դե այնպես վիճակ կստեղծեցին, որ հիմա ուզած չուզած մենք մենակով մեր անվտանգությունը չենք կարողանալ ու ապահովենք։ Եկեղեցուն երկիրը պատերազմի մեջ ներքաշելու եւ խաղաղապահներին վերադարձնելու փորձի համար մեղադրող Ալեն Սիմոնյանը ենթադրաբար չի հիշում, որ Հայաստանի Հանրապետությունում ռուս խաղաղապահները հայտնվել են բացառապես իրենց իշխանության տարիներին։ Նպատակը Հայաստանի Հանրապետություն չունենալն է, կամ ունենալ մի հատ միավոր որևիցե կազմի մեջ, ասենք Ռուսաստան-Բելարուս կազմի մեջ, որը որ կունենա հպատակ իշխանություն, ոնց որ 30 տարի եղել է, որ զանգում էին, սպասում էին, տենային շնորհավորելու է, թե չի շնորհավորելու, որ ընտրությունները կեղծում էին։ Երթի մասնակիցներին եւ կազմակերպիչներին Ալեն Սիմոնյանը մեղադրում է Հայաստանի Հանրապետություն չունենալու մտադրության համար։ Շուշիմ է դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Հստակ ասեք, խնդրում եմ հասարակությանը, դա Արցախը ներառում է թե ոչ, դա դուք դրանով ճանաչել եք Արցախը Ադրբեջանի մաս։ Տեսեք, 86,000 քառակուսի կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Մենք հիմա փնտրտուկի մեջ ենք այն մարդկանց, ովքեր համարում են, որ դա Հայաստանի տարածք է։ Ես ման եմ գալիս այդ մարդկանց, ովքեր կգան եւ կապացեն, որ դա Հայաստանի արդյունք։ Ազգային ժողովի ամյունից մեղադրանքներ հնչեցնող Հայաստանի Հանրապետության իշխանությունը վստահեցնում է, իրենք թույլ չեն տա, որ Հայաստանի Հանրապետությունը կորցնի իր անկախությունը, իսկ Նիկոլ Փաշինյանն օրեր առաջ այլ բաներ ասում։ Եթե մենք կարողանանք պահպանել մեր պետականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը, առաջիկա տարիներին մենք կարողանանք երաշխավորել, որ առաջիկա տասնամյակներում Հայաստանի Հանրապետություն անկախ պետությունը գոյություն կունենա։ Այս համատեքստում ընդդիմադիր պատգամավոր Արծիկ Մինասյանն է հարցում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին։ Թե այս ամբյոնից, թե եթերներում, թե սոցցանցերում ինչպիսի ապելություն է տարածվում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նրա սպասավորների նկատմամբ։ Դուք լավ էստեղ սկի ասելիք չունեք, գոնա հորդորեք, որ զերծ մնան այդպիսի բաներից։ Ոչ դատախազը, ոչ էլ իշխանական պատգամավորները չունեն այս հարցի պատասխանը։ Միայն ազգային ժողովի ամբյոնից հայտարարում են, թույլ չեն տալու իշխանապողություն լինի Հայաստանում։ Մոտավորապես ինչպես ժամանակին Փաշինյանն էր ասում, կամ ես կլինեմ ՀՀ վարչապետ, կամ Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենա։ Սեդամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։